Ինչով եք զբաղվել։ Լոմոնոսով եմ սովորել, ավարտել եմ, աշխատել եմ, ուսուցչուհի եմ աշխատել երկար տարիներ, հետո առողջական խնդիր ունեի, նենց խնդիր էր, որ չէի կարող Անհամատեղելի էր։ դասավանդել։ Երկար տարիներ Արզնի ֆաբրիկայում եմ աշխատել, այնտեղ ֆերմերվարիչ եմ աշխատել, այ օժանդակից սկսել եմ։ Ես Թումանյանում ծնվել եմ, Թումանյանում մեծացել եմ, Մոսկվա սովորել եմ, վերադարձել եմ, մի քանի տարի ա, որ Հայաստան ենք ապրել, բայց խոսքի աշխատել եմ Կոշի միջնակարգ դպրոցում, Հրազդանում, Երևանի 59 համար դպրոցում եմ աշխատել, Աթան գյուղում եմ առաջի տարիս աշխատել։ Մի խոսքով, շատ եմ աշխատել։ Տնային պայմանները մեր մոտ երեխեքին շատ եմ օգնել, օրինակ շահադրություն են ունեցել, ռուսերենից գրելու փոխադրություն են ունեցել, ինձ դիմել են, չեմ մերժել։